Հարգելի նախագահող, հարգելի գործընկերներ, ինձ մոտ այնպիսի մի կարծիք կա, ոնց որ մեր ընդդիմությունը այլ մոլորակայինն էր լինեն, որտեղ աշխարհում այնպիսի ընթացք կա, լավ տեսնում ենք, թե տարածաշրջանում ինչ է կատարվում, համաշխարհային հարթակներում երկրների խնդիրները որոնք են, պատերազմական երկրներ, տնտեսական պայքար, տնտեսական խնդիրներ, այս ամեն ինչը չհասկանալով խաղաղությունը ինչ է, խաղաղությունը ամեն ինչի հիմքն է, խաղաղությունը նրա համար է, որպեսզի դու կարողանաս քո երկրում բարեկեցություն ապահովես, կարողանաս քո հասարակությանը արժանի կենցաղ ապահովես, արժանի կյանք ապահովես, հիմա մեզանից ինչ են ուզում, երբ են այդ կուսակցությունները կարևորվել են այն ժամանակ, երբ որ Հայաստանում վիճակը ծանր է եղել, մինչև անգամ սնունդ չի եղել, ավելի են կարևորվել, երբ որ պատերազմ է եղել, ավելի են կարևորվել, զբաղված են եղել անօրինական գործունեությամբ, անօրինական ինչ-որ հարցեր լուծելով։ Ես ուզում եմ ասել, որ մեր ընդդիմությունը այդ ուրիշ քաղաքացիների, որոնք որ մոլորված են կամ չգիտեմ ինչ-որ քարոզներ են անում, ես ուզում եմ դիմեմ մեր այդ քաղաքացիներին նույնպես խնդրեմ ասեմ, Հայաստանի Հանրապետությունը զարգանալու է, բոլոր ինստիտուտները գործելու են, Հայաստանը հզոր բանակ է ունենալու միշտ բոլոր ժամանակներում, անվտանգ երկիր է լինելու, բոլոր մեր կառույցները, ուղղակի ժամանակը չի բավականացնում, 7 տարին քիչ է եղել, եւ ես կոչ եմ անում ոչ մի քաղաքական ավանտյուրաների մի տրվեք, ոչ մեկի մի լսեք, մենք շատ ուժեղ պետություն ենք ստեղծելով գնում ենք, եթե ուզում եք եկեք մեզ միացեք, դուք էլ խորհուրդներ տվեք, դուք էլ մաս կազմեք ու այդ քաղաքացիները եթե խնդիր ունեն, թող մեր քաղաքական միավորից հարցնեն, թե մենք ուր ենք գնում, ինչ ձևով ենք մեր փոխհարաբերությունները ստեղծում, շնորհակալություն այսքանը։ Շնորհակալություն։